ցանկանում աղջկան գտնել։ Անորություն չէ, մասին բոլորը գիտեն։ Դու նրան չպիտի ասեի երեխու մասին։ Նա հանգիստ կապրեր առաջ ճշմարտությունը իմանալու։ Ոչ ոք չի կարող մատնացույց անել իմ սխալները։ Եթե Մարին շարունակի այս տեմպերով, շուտով կհասնի ճշմարտության դռանը։ Նա ոչ մի տեղ չի կարա հասնի։ Ինձ մենակ ուզում այն բանը, որ աղջիկը սխառնել այս ամեն ինչին, որ աղջիկը սիրավոտով հասել է քո դուռը։ Ես ինձ համար տանը նստած էի, երբ նա հայտնվեց։ Թողելի հայտնվեր, բայց դու բերանդ պիտի փակ պահեիր։ Բայց փակ եմ պահել։ Ոչ այնքան, որքան ես կուզեի։ Մենք երկուսս էլ դատապարտված ենք, սիրել ու հատել միմյանց։ Ուշ թե շուտ ճշմարտությունը կբացահայտվի, ու այդ ժամանակ ինքդ չես ցանկանա հերսս տեսնել։ Հետո ինչ որ հիմա պահապան հրեշտակդ եմ դարձել։ Ինչ պատասխան եմ տալու, եվ այս խելագարից կսպանի։ Հետ ինչ ես ալ։ Ուզում էի տեսնել Զինան կնես, թե չէ։ Հաստատ։ Հաստատ։ Արի տենանք։ Ուրա։ Տանը չի, կարող թողնի երեխես ինքնասպանի լիր։ Եթե ինքնասպաներ լինում, թող լիներ, ինչ իրավունքով ես իմ փակած դուռը բացել։ Լսի, սա իմ տունն ա, ու ես եմ որոշում ինչ անեմ։ Կարողա թողնի երեխես պատանից իրան դուրս գցել։ Ուր աղջիկը։ Չգիտեմ։ Քշի տեղը զրելիդ։ Տանը չի։ Գժվի, գժվի, քեզ պատ է պատ դուր, լեռնա, ես քեզ քիչա։ Չի պատասխանում։ Ես ինչ անեմ։ Եթե իմացել եմ այդ հայվանի հետա, երկուսին էլ մորթ են իրեն։ Ես վերջերս մենակ քեզ մոտ մորթ են նա ստացվում։ Հա, ու այդ գործի փակումն էլ քեզնով եմ անելու։ Շիզոֆրենիկ։ Խելագար։ Ինչ կասես Մարի երեխու հետ կապված։ Ես մանկաբարձ չեմ, թեման փոխի։ Մանկաբարձը ինչ կապ ունի, դու ինֆորմացիա ունես։ Ես կարող եմ ինձ անեմ, որ Մարիին ամբողջ կյանքում փակի տակ պահեն։ Ինչի համար։ Այ քեզ սենց բաների մեջ թաթախելու համար։ Ես չեմ հասկանում, մենք չենք կարող մարդավարի հանգիստ նստել քննարկել ինչով կարող ենք նրան օգնել։ Ու ընդհանրապես ինչի ես դու նրան ատում։ Ինչի ես խուսափում նրա երեխայի հետ կապված պատմությունից, սա անորոշություն է։ Պաստորեն երեք ուղեղի տեղ չասա, որ նրա մասին պիտի չխոսես։ Ինչ
Է, բալաջան, իզուրելան հանգստացա, դե իմացա ուր էիր, վեջ մի բետներ պատահալչի, թե ինչի են աղջկան խարնեցի ուրար։ Դու մի ան հանգստացի, ես Միշելին արդեն զանգել եմ։ Է, բալաջան, մեծ կնիկ եմ, խարվում եմ ուրար, գիրկացա ապալ թապա զանգեցի։ Կներես ինձ, իբր եկել եմ քո մասին հոգտանեմ, բայց իմ պատճառով ավելի շատ ես անհանգստանում։ Մատանին, դու գիտացի բեր, ես Մարիս չափ սիրում եմ քեզ, դու ինձ համար շատ հարազատ ես։ Երբ պիտի Մարին է դժողքից ազատվի ու տուն գա։ Է, Պալաս, ազատվել է մի պենա, լինել է մի պենա, լավ հացդ գեր, երկաց, երկացքին աշխատանքի չուշանաս, երկաց պատա։ Սկոլկը լետ, սկոլկը զի, ոնց եք հարազատություն, ինչ կա չկա, բայց ես ձեզնից նեղացել եմ, հալավ մի բերան չասեք ետ տաղեն հիվանդանություն պարկացա, հրա մի հատ գնակ տեսակցության, թե կուզ դատարգ ձերքով ձած։ Հույս ունենք, որ չես ապրի։ Ձած հորը սարև անգերծությունը սիրում։ Դուրս արի ստեղից, դուրս արի, թե չէ դուրս կշպրտեմ։ Դու կարաս, ինչ-որ ձերըց սովորել արդեն, արալավ չամաչեցիր է տաղջկան տվիր սպանեցիր, արի իմ Եվային, չես մարսել ու գիտես չէ, չնաց ամեն ինչ անելու են, որ չմարսես, օրենք նիրա գործը կտենը։ Արա, դու էդ չես տենը, որովհետև ես կեզ հենց տեղ կսատկասնեմ։ Եվ ոչ անքոր բի գնացել ասաստեմ, սրահուզացը կեզ հունից անելնա։ Ինչ ես է տաղջկա գլուխը կեր է, արայի աննասում, մենակ նրա համար, որ ես իր հետ մոտ է մեղ է։ Եվան մենակ իմ հետ էր տալի արնում, ուղակ իրար է դարնչություն եք ունեցել, խանդի հողի վրա տավիր սպանեցիր խեղճ աղջկան։ Իմ տղա Եվան չի սպանել, ինչքան են որ ուզեն ասկո մեղքի իմ տղու վրա, փաթաթես մեկ ադակեր չի աջողվի։ Ինչ հերեք ասում, ինչ հերեք խոսում ու առանց ամաչելու, այ օրենքը ձեզ կտեղավորի, հարմար բանտերում, թե չէ լծվել եք ես խոզանություն իրար գլխի, հրը մի ծակ կոշի գծելու տեղ չկա, այ է տեղ առոք պարոք կապրեք։ Հսի, թարգեցիր դերասանությունըդ, վերջը ուղեղի թասավ, որ դու սիոտեք իպտի գաս կոշիկ մեղ ես։ Արա, արայի համբալ։ Բաղաջան, ստերան, հաջույք մի պատճարի։ Հետ ամենին սիրուն-սիրուն սարքել ես, կեզ թվմա պրծել ես, արա դու օրենքի առաջ պատասխան ես տալու, լսում ես, պատասխան ես տալու։ Հանգի։ Ես ու Եվան ուսում ենք ամուսնանալ, այդ ճակ ընդեղ, հարամ արեցիր։ Համ դու ստեղ իսկը կորես իմա, կամ էլ ես ոստիկանություն կկանչեմ, անդրի երկուսից մեկը։ Դե հել ու տղա ուրիշ ինչ պտի անեիք։
դառնել ես։ Հա, բանիկը տանեմ։ Մերսի։ Չեմ հիշում ոնց եմ քնել, բայց շատ խոր ու երկար եմ քնել։ Գիտեմ, մի երկու անգամ երազիդ մեջ կռիվ տվեցիր, բայց ընդհանուր սա նորմալ էր։ Ճամոթա, միրոպը, բայց ինչի համար էիր դու Արթուն, դու ինձ հետևում էիր։ Քունս չէր տանում ուղղակի, կարող ա՞ կոֆե խմենք։ Գերման, ասա։ Պատահմամբ մեջքիդ ինչ որ բաներ նկատեցի։ Լավ կաներ չնկատեիր։ Միամի դուրը բացեցի ու աչքս դրանք ընկան։ Ուրեմն չհարցնես, թե դրանք ինչ են։ Կարծես թե վատ հիշողությունների մեջ գցեցի քեզ։ Դժոխք գցեցիր։ Ու փագի թեման։ Չէ, ես հրաժարվում եմ սրան հավատալ։ Ավելի լավ է ես մտածեմ, որ ես ինչ-որ բան սխալ եմ հասկացել, քան որ իմ խելացի ընկերուհին այս կարգի խապված է։ Իսկ ինչի ես իրա մասին տենց արհամարական խոսում։ Դե կներես, ո՞նց խոսամ Լեռնո ջանով, թասի բինա կանգնում։ Գոնե հարգանքով։ Իսկ ինքը հարգանքի արժանի է։ Արժանի է։ Արժանի չի, ես հարգարժան մարդասպանի չեմ հանդիպել, հա, կամ բացառություններ, բայց ինքը հաստատ դրանց մեջ չի մտնում։ Միշտ Լեռնոն մարդասպան չի։ Երևի ես եմ սպանել Եվային, կամ այն խեղճ Լեոն։ Ինչի խեղճ։ Ինչի է Լեոն խեղճ։ Այդ ո՞նց է լինում, որ Լեոն ունակ չի մարդ սպանելու, իսկ Լեռնոն ունակ է։ Քանի կար դու էիր ասում, որ Լեոն լավ տղա է, ի՞նչ եղավ։ Լեռնոն կերավ ուղեղդ։ Ու հիմա իմ դիմաց նստած է Լեռնոյի խելքով Սառան։ Իսկ դու չէիր ասում, որ Լեոն դերասան է, ընդհանրապես դերասաններին պետք չի վստահել, որ իրենք կյանքում են խաղում, ու երբեք չգիտես, երբ ազնիվ, երբ կեղծ։ Կլինի իմ ասացների իմ դեմ չօգտագործես։ Հա մի բաներ ասացի, որը չի համապատասխանում իրականությանը, որովհետև կան մարդիկ, ովքեր չունեն դերասանի կրթություն, ու շատ ավելի փայլուն ու հավատալու խաղ են ցուցաբերում, քան պրոֆ դերասանները։ Միշտ խնդրում եմ քեզ, ես ինչ ենք անում, փողոցում կռվում ենք, սազում ամեզ։ Սար, եթե դու ինձ լսես, ամեն ինչ լավ կլինի, բայց եթե Լեռնոյին լսես, շատ շուտ կհայտնվես անտանելի վատ իրավիճակում, ինչ ես չեմ ուզում։ Ես չեմ ուզում իմ քույրը տարապի, հասկանում ես։ Միշտ ինքը սիրում է ինձ, ու ես էլ իրան եմ սիրում, հասկացի, կյանքում առաջին անգամ ես ինձ պաշտպանված եմ զգում, ես ինձ սիրված եմ զգում։ Իսկ ես ատում եմ իրան, որովհետև հերիք չի վատ մարդ է, մի հատ էլ ներխուժել է մեր ընտանիքի ու մեր ընկերության մեջ։ Ինքը հանուն ինձ ամեն ինչի պատրաստ է, ես ոնց կարող եմ իրան հուսախապանել։ Ձեր երիտասարդասնողու դեմքի խնամքի մասկաները որ չլինեին, ես երևի հիմա 70 տարեկան տեսքում ունեի։ Դուք ուղղակի այն կանացից եք, ովքեր միշտ պատրաստակ ամեն իրենց խնամելու և միշտ առանց ուշացումների հաճախում են մեզ մոտ։ Ախ, հիմա իմ ընտանիքում այնպիսի վիճակ է, որ ծերացում ինձ վարկյան-վարկյան կարող այցելի։ Հարսի սպանությունից հետո տղաս խելագարվել է։ Ինքան շատ էր սիրվում։ Հարսս էլ շատ լավն էր։ Այսինքն ինչ եմ ասում, դու նրան ճանաչում եք ձեր այցելուն է եղել։ Հա, իրոք մեծ ցավ ապրեցինք։ Նատա ջան, իրոք խելագար կյանք է դարել, բայց կեցեք, այս ամենի հետ ձեզ չկորցրեցիք և միշտ հիանալի տեսք ունեք։ Շնորհիվ ձեզ, դոկտոր ջան, եթե ձեզ մոտ չկամ, լրիվ ինքնակնահատականս կիչնի։ Ու կթաղվեմ ես աբսուրդ, աբսուրդ իրավիճակի մեջ։ Դիանան ոնց է, լավ երեխա է, շուտվանից չի երևում մեր մոտ։ Նա էլ պակաս խառը չի։ Ա, իսկ ես կարող եմ ինձ զանգանել։ Իհարկե կարող եք։ Մաման է զանգում, վերցնեմ։ Դու գիտես։ Ձինա ջան, ո՞նց ես բալես։ Լավ եմ, մամա։ Դու այն ասա, Լեռնոն եկավ տուն, իմացա, որ ես տանը չեմ։ Որ չի մանդար կզանգեր։ Թե չես տեսել, որ զանգելա։ Ձինա գժված է, մի էլ կարգի։ Վայն է նա, որ ձերքն ես ընկել։ Չխանգարեցինք աղբերս։ Աղբերս։ Ես ինչ անախում կոլորեց։
Լենկանա քուրսա, ինքն էլ։ Ինքն էլ գիտեմ ովա։ Այնքան էս պատմել, որ արդեն անգիտ գիտեմ։ Ինչ եք կանձել, առաջացեք։ Ինչի՞ ես չէի ասել, որ քուրն ես։ Մոռացել ես աղբերես։ Լսի, ոչ շատ կարևոր բան եմ ասում, տանը մարդ կա, աղջիկ կա, ու հեչ պետք չի ինքը իմանա, որ ես մանկատնից եմ։ Արա ի՞նչ աղջիկ, կտենաս։ Դե աղջիկա քրոս վեկանո գնա։ Ոչ մի տեղ պետք չգնաս, պրոստը մի բան հիշի։ Ես գերմանն եմ, բեկը չեմ։ Ու ամենակարևորը մանկատան հետ կապ չունեմ, աղբերական քրոջը դեր կզգուշացնես, հանգարճ չխառնես։ Ապե հետո սաղ կբացատրեմ, հիշի, ես գերմանն եմ, մանկատան հետ կապ չունեմ։ Նենց արա, որ խոսքով անց։ Գերման, ինչի չէիր ասում, որ Լևրոն զանգել է։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Հյուրեր ունենք։ Ձերոն գնացել են։ Ռելեստանը չեն ապրում։ Ուր աստե տուն։ Տուն ա մնացել, որ ապրային։ Տանտերն էլ հանես ճամփեց։ Կարող ա իմանաս ուր են մերոնք։ Ճիշտ ա, ես կասկածյալ եմ ու իրավունք չունեմ կարծիք հայտնելու, բայց սա ուղղակի կարծիք չի։ Ինձ թվում ա Եվային իրա նշանասն է սպանել։ Ինչ հիմքեր ունեք նման հայտարարություն անելու համար։ Հիմքերը շատ են։ Բայց ապացույցները քիչ։ Քիչ չեն։ Միայն թե դրանք քո դեմ են։ Սպասիմ, արի խոսենք, չեմ ուզում իրարից նեղացած մնանք։ Պետք չի ոչ մի բան խոսել, ավելորդ ժամանակ ենք վատնելու, մենք վերջերս իրար չենք հասկանում։ Եկավ Ռոմեոտ, չեք կարողանում, հա, առանց իրար։ Չգիտեի, որ գալու ես։ Լավ, ես գնամ, քանի որ ինձ Լեռնոյի ներկայությունը տհաճա։ Բարի օր։ Բարի օր։ Քանի տեսել եմ, ուզում եմ մի երկու խոսք ասել քեզ։ Սառան հիմար աղջիկ չի։ Ինքը շուտով դուրս կգա այս թմրեցված վիճակից, հավատա։ Արի դուրս գանք, հա, ընկերուհիդ ներվերից ազդում ա։ Ներվերից ազդում եմ, գնա, դու ես իմ տարածքում։ Լավ, Միշել, Լեռնո, դու գնա, ես աշխատանքի մեջ եմ։ Մենք ստեղից դուրս կգանք միայն երկուսով։ Չէ, ես Միշելի հետ պիտի խոսեմ։ Չէ, չէ, Սարջան, գնա, սերդ շատ կարևոր է։ Միշել, սպասի։ Սպասի։ Անկյունքի։ Չի սանում, սպասի։ Եթե մնացել պակաս, դու սրանց պատճառով լացես, բա։ Չեմ հասկանում, այստեղ ինչով ես զբաղված, որ անընդհատ չպեներ է լինում։ Կոնկրետ զբաղված ես անունը ստևացնելով։ Գներեք, Նատալի Յուրիևնա, ուղղակի ուզում եի ասել, որ ես այս մանկատանը լրիվ մենակ եմ մնացել, օրը մի հարց լինում այստեղ, իմ ուսերին այդ հարցերն է։ Ինչ ես ուզում լսասնես։ Ոչ մի բան չեմ ուզում ասեմ, ուղղակի ուզում եմ ասեմ, որ մի քննադատեք ինձ ու ուզում եմ, որ հարգեք իմ դաշնակիր աշխատանքը։ Հաշվի կառնեմ։ Բա ինչի չէիր ասում, որ ընտրյալ ունես։
Դու էլ օրինակ վերցրու։ Բայց ոչ մեր օրինակից։ Ուղղակի Ձիաննան ուզում է, որ մենք շուտ ամուսնանանք, ես էլ մտածում եմ, որ ամենակարծեր ու լավ ժամանակահատվածը հենց այս ժամանակահատվածն է, հենց ամուսնանում ես, վերջ, ռոմանտիկան գորում է։ Բայց դու երբ ես ռոմանտիկ եղել, որ միատը կորի։ Դե մարդիկ տարիների ընթացքում փոխվում են, չէ՞։ Իսկ դուք էլ իրար մանկության տարիներից եք ճանաչում։ Մանկությունը որն է, մենք մանկա։ Մանկա, մենք երբ որ մանուկ էինք, գնում էինք իրար հետ մի խոսքով, այդ ժամանակով էր հասկանում ռոմանտիկան ինչ է։ Մանկության ընկերներ եք, բայց Լենկայի հետ ոնց որ անծանոթներ լինեք։ Դե որովհետև մենք իրար հորս հախորս չի տեսե, որովհետև մենք ուշուշ ենք հանդիպում փոքր ժամանակ։ Ես ուզում եմ գնալ։ Ինչի համար։ Մաման, որ ասես Լեռնոնի ձա փնտրում, վախեցա։ Բայց Բեկի կողով կարա վախենա։ Ում կողքին։ Հիմա ասեմ, փոքր ժամանակ մենք միշտ խաղեր էինք խաղում, ես Դավիթ Բեկն էի, ինքն էլ Սասունցի Դավիթը։ Այտենց Պոնչի մոտ տպավորվել է Բեկ, որ ուժեղ տղա էլի։ Միշտ փետով վազվզում էի։ Ես ուզում եմ գնալ։ Ոչ միտեղ չես գնա։ Օգտվեք։ Ձեր հետ գերազանցություն։ Խնդրեմ։ Նստի։ Էլի պիտի նախատես, մամա։ Եթե անես այն, ինչ ասելու եմ, ոչ։ Դեռ ինչ ես ասելու, ասելու ես Հենրից հեռու մնա, քեզ ասում եմ։ Մայ աղջիկո, այն Հենրին էլ թող ընդեղ գետին մտնի է։ Դո Հենրին ով ա, որ ես նրա մասին խոսեմ, մտածեմ, ներվ քայքայեմ է։ Մամա, չեմ հասկանում, դու ինչ ես այդ տղային տենց ատում։ Լսի Գաբի, մեզ փող ա պետք, իսկ այդ Սարան ոնց որ մարած հերդ լինի, տորմուս։ Իրականում նա փողի աղբյուրներ շատ ունի, բայց չգիտի դրանցից օգտվելու ձևը, նա չգիտի։ Էլի չեմ հասկանում, ինչ ես ուզում ասել։ Այ եթե ինձ միջև վերջ լսես, կհասկանաս ինչի մասին եմ խոսում։ Ես ծրագիր եմ մշակել, ոնց կարող ենք Սարային խաբել։ Մամա, Սարան առաջվա միամիտը չի։ Դուք ես նայ, հա, նա երբեք էլ միամիտ չի եղել։ Ուրեմն, դու հանդիպում ես Սարային, ասում ես, որ ես շատ վատ եմ, որ ինձ ստենդավորում ա պետք, որ թթթթթթթթթթթթթթթ, աստված հեռ պահի։ Իսկ մենք փող չունենք։ Պիտի համոզիչ խաղաս, որ զգայարանները Սարայի աշխատեն։ Ուզում եմ հասկանալ, այդ երբ վանից այդ միտքը տենց ծագեց ուղեղիդ մեջ։ Էն որ ասեցիր գնացել եմ հիվանդանոց, այդ ժամանակ մտածեցի, որ այդպես բան կարող ենք անել։ Փաստորեն էլի մալաջեց ես։ Հետո էլ ասում ես խելք չունաս։ Լեռնո, հենց հիմա կանգնեցրու մեքենան։ Լսի, մի գորա է վրես, հլը ոչ մի աղջիկ իրա կյանքով մեկ իրան թույլ չի տվե իմ վրա գորա։ Հա, ես քեզ սիրում եմ, բայց դա առիթ չի տալիս, որ վրես գորաս։ Էս ամեն ինչը ճիշտ չի։ Ինչը ճիշտ չի։ Միշելի իմ քույրն է, ես չեմ կարող նրա հետ սենց վարվել։ Հա, որ քո վատն ա ուզում, չէ։ Միշելի իմ վատը չի ուզում, մի հորինի։ Լսի, շատ լավ տեսա ինքը քո ինչն ա ուզում։ Որովհետև հասցրիր։ Հա, քիթը լավ էլ խոթում էր մեր հարաբերությունների մեջ, ուզում եմ ես բաժանի։ Միշելի իմ քույրն ա, ես չեմ կարող նրան նեղացնել, ես նրան պարտական եմ, ես չեմ ուզում ապերախտ գտնվել։ Ես Միշելին քո պատճառով չեմ կորցնի։ Լսի, իրան չես կորցնի, բայց ինձ կարող ա կորցնես, գիտես։ Լեռնո, հենց հիմա կանգնեցրու մեքենան։
խելքով ինձ հավատացնում էիր, որ ոչ մեկ մեզ չի բաժանելու։ Միշելը միակ մարդն է, ով իմ դժվար պահին կողքիս է եղել, ու ես չեմ պատրաստվում քո պատճառով իրանից բաժանվել։ Բայց ուզում եմ ես բաժանի։ Ուր գնում եմ Միշելի հետ խոսեմ։ Մարդը բերանացի ասեց, չի ուզում քո հետ խոսալ։ Հա ու մի բան էլ, առանց ինձ հուշացնելու սրանից հետո հետևից չկա։ Դու կարող ես սրանից հետո էլ այնտեղ չաշխատես։ Ես կաշխատեմ, Լեռնո։ Ուրեմն չեմ գա հետևից։ Մի արի։ Վայ, պատասխանը սպասելի է։ Էլի ոստիկանությունց է։ Չէ, Միշելի հայրն է։ Եթե դուք ապրում եք արդ երկրում, ապա ձեր շատ սիրելի հեռուստասերիալի իրադարձությունների զարգացմանը, այսուհետև կարող եք հետևել Hinet TV-ի միջոցով 40-ից ավելի հայկական ալիքներ, որից 10-ը առանց գովազդի։ Hinet TV, ձեր սիրելի հեռուստաալիքը միշտ ձեզ հետ։ Կարաս լարվածությունը տանես։ Անհանգիստ եմ։ Ինչ որ բան են, չի՞։ Չէ, ամեն ինչ նորմալ է։ Ախ, որս կողքի աղջիկը, ո՞նց կարող է պրոբլեմներ ունենա։ Բեկը մեր սաղ մանկատնի պրոբլեմներն է լուծում։ Որտեղի պրոբլեմները։ Մանկատան։ Ինչ մանկատոն։ Մենք որ երեխեքով ավակվում էին, գնում էինք մանկատուն։ Միշտ ես ու Պոնչը գնում էինք մանկատուն ֆուտբոլ խաղալու։ Նենց էր դասավորվել, որ ուզում էինք այդ երեխեքին գոնե մի քիչ ջպիտ պարգևեինք։ Ինա դու կրվում էինք, որ այդ երեխեքը ուրախանա։ Հա, փաստորեն դուք մրցում էիք։ Այո, ապրես, մրցում էինք, գնում էինք, մրցում էինք, երեխեքը կրում էին, մենք գնում էինք։ Բարև։ Լսում եմ։ Նստի։ Չէ, շնորհակալ եմ, ասենք։ Նստի, երկար խոսակցություն է սպասվում։ Եթե նորից Միշելին ենք անդրադառնալու։ Դու Միշելի հետ գործ չունես։ Այդ դեպքում ինչի՞ եմ այստեղ։ Պատմիր ինձ դերասանուհու մասին։ Ներկայացրու սպանությունը։ Գերման ջան, եկանք ձեզ էլ խանգարեցինք։ Ամեն ինչ նորմալ է։ Շատ հաճելի էր։ Նմանապես։ Շատ ուրախալի է, որ լինելով մանկատան երեխա կարողացել ես այսքան բանի հասնել ու չես կորցրել մարդ տեսակդ։ Կարողացել ես մնալ բարի, համեստ ու ամենակարևորը շատ դրական մարդ։ Ես… Դու մանկատան երեխա ես։ Ես… Լսի, քեզ ինչ եմ ասում, ինձ հիմարի տեղ սրանից հետո չդնես։ Հայս հասկացա, դու մանկատան երեխա ես եղել ու չփորձես սրանից հետո ինձ խաբել։ Իսկ հիմա ասա, ով ես դու ու ով է իմ դիմաց կանգնած։ Լեռնոյի հետ ոչ մեկ չի կարա սենց վարվի։ Իսկ ինձ հետ վարվել։ Ես քո նման հարուստ ու անհոգ կյանք չեմ ունեցել, որ պարապությունից ամբիցիաներով լցվեի։ Ինչ ես խոսում վաբշե։ Էն եմ խոսում, որ ես ամբողջ կյանքում տանջվել եմ, ուրախ օր չեմ ունեցել իմ կյանքում, ու այն պահին, երբ սոված եմ եղել, աշխատանք չեմ ունեցել, հաց չեմ ունեցել, տուն չեմ ունեցել, միակ մարդը, որ ինձ օգնության ձեռք է մեկնել, այդ Միշելն է եղել, ու Միշելի հայրը ինձ համար նենց բաներ է արել, որ հարազատ հայրը երեխու համար չի անում։ Լավ, կրակը չընկանք, օգնել են։ Ես քո նման ապերախ չեմ, որ ուրիշի լավությունը մոռանամ։ Դու ինչ գիտես ես ով եմ, որ ասում ես քո նման չեմ։ Մենք լավ ենք նման ենք իրար։ Ուղղակի դու լավությունը չես մոռանում, ես վատությունը։ Չեմ խոսում։ Այ ես խոսում եմ, դու արհամարում թողում գնում ես։ Ես քեզ չեմ արհամարում, բայց ես չեմ կարող իմ քրոջը ուրանալ։
հարայի մեջ խելքն ասա։ Թխի մերեցի քեզ քաղաք։ Եթե ես չուզենայի մնալ, ի՞նչ էիր անելու։ Զորով իմն էի դարձնելու։ Չնայած սենց թենեց դու իմն ես։ Դե ասա, խոսի, շարունակի։ Թող բացահայտվի այն, ինչ բոլոր ինձ ասում են, բայց ես հիմարի նման չեմ հավատում, ասա։ Ասում ես դու չես սպանել, հա՞։ Ասում եմ ու միևնույն ժամանակ զարմանում, ինչ եմ ձեզ բացատրություն տալիս։ Ոչ ոստիկանությունում եմ, ոչ էլ քննիչի դիմաց նստած։ Դու ավելի վատ տեղում ես, միայն թե դու այդքանը չես հասկանում։ Ինձ հետ այդպես մի խոսացեք, ես ձեր ստրուկը չեմ։ Ստրկատիրական կարգերը արդեն անցյալում են, բայց կապիտալիստական կարգերը դեռ կան։ Այնպես չանես, որ ուրիշի մեղքը բարձես ուսերիդ ու գնաս կործանվես։ Մի ժամանակ դուք ինձ չէիք էլ ուզում տեսնել, հիմա ու ինչ որոշեցիք խնայել ու խորհուրդներ տալ, ու առավել ևս ձեր թանկարժեք ժամանակը վատնել ինձ վրա։ Քեզ թող չթվա, թե հիմա աչքիս լույսնես, ուղղակի չեմ ուզում, որ չարած բանի համար պատասխան տաս։ Ձեր գերմանն ինձ համար գրավ է վճարել, գիտեիք։ Այդ ինչի՞ ա քեզ որպես գերման ներկայացել։ Հենց հիմա ինձ բացատրի, սա ինչա նշանակում։ Մի հատ հանգստացի ու քեզ հիստերիկի պես չպահես։ Ես չգիտեի։ Մենք ասում մնա։ Կներես։ Չէ, ինչի՞, թող խոսա աղջիկը։ Ձեզանից ազնիվը ինքն է իմ աչքերը բացում։ Սաղ կյանքը զզվել եմ հիստերիկ աղջիկներից։ Ես զզվում եմ սուտասան մարդկանցից, հատկապես փուչ տղա մարդկանցից։ Մենք գնանք, հա, ախպերս։ Չէ, դուք ոչ մի տեղ չեք գնա, արի մենք խոսանք։ Ուր ես ինձ տանը։ Արի ներս խոսանք։ Ստեղ ասա, դու մանկատան երեխա ես, հա։ Եթե հա, ինչի ես ինձ խափում, կամ էլ չէ, մի էլ ասա, ոչ էլ ուզում եմ լսել։ Զզվեցիր արդեն։ Ես իր ձև ես իմ հետ խոսում, ես ես ակը զանգեմ թո լերնում գա իմ հետևից։ Դավայում ուզում ես զանգի, աղբորը տես զանգում, զանգի թո գա։ Հերիք եղավ իշքան հետը հանգիստ խոսացի, նստեցիր վզիս արդեն։ Արի նստի ավտոն ճանապարհին կխոսենք։ Ես նախ պիտի Միշելի հետ խոսեմ ու ես արդեն չգիտեմ, վստահ եմ քեզ թե չէ։ Յա, բակելուխ էին հարթուկում, սենց չի, նենց հա։ Դու ոչ մեկից էլ չես տարբերվում, ոչ մեկից էլ լավը չես։ Հա, ես լավը չեմ, թող ինձ ու գնա։ Օրսանը մի ներվայնացու։ Նստի ավտո, խնդրում։ Ես քո հետ ոչ մի տեղ չեմ գալիս։ Ո՞նց ես կարծում, իմ հետ ճիշտ ես վարվում։ Ալո։ Լեռնո, ես գիտեմ, որ ինձ ես փնտրում։ Մորթելու եմ, ձիան։ Ինձ համար մեկա, թե դու ինչ կանես, խնդրում եմ, արի հետևիցս։ Ի՞նչ։ Կարող ես գնալ։ Հիմա առավել ևս չեք ուզենա, որ ես Միշելի հետ կապ ունենա։ Լավ կլինի, որ ես հանդիպան մասին ոչ ոք չիմանա։ Լեո, ինչ ես անում այստեղ։ Քեզնից նման ոչ կորեկտ հարց չէի սպասում, Միշել։ Ինչ հարց կա Լեոյի հետ կապված, պապ։ Չես հավատա, բայց հայրդ փորձում է ինձ հասկանալու օգնել։ Ինչով։ Լեռնոն են մարդը չի, որի համար արժի ազատություն զոհել։ Ցտեսություն։ Կարանք խոսենք։
Հիմա չի խնդրում։ Ինչ է եղել, հարց ունես։ Այս սրա համար էի ասում։ Ադե աղբ պրես շուտ պատնեի։ Ես ովա։ Լերնոնա։ Սպասի։ Որ քրոջը ստանում է, ինչ կարենալ, ես տակից դուրս գաս։ Ձերներ այդ քաշի թե չէ գիտեք քչա թե մարս։ Լեռնա, արի շուտ գնանք ստեղից։ Սա քեզ ինչ ա արել։ Ախպերս, ոչ մեկ էլ ոչ մի բան չի արել։ Դա քո հետով խոսած այդ թթվի քար։ Դու արի ասեմ է արա։ Լեռնա, արի գնանք, էլի խնդրում եմ, ես չեմ ուզում մնամ այստեղ։ Ուղեղն ինչ ա որ չունես այ հիմար։ Դու ինչ ունես, դու։ Արա, ես ի տարբերություն քեզ, թասի բուն եմ, արա, ի տարբերություն քեզ, արժանապատվություն ունեմ, արա, հենց ըստեք ես կխփեմ աղջեմանի, արա։ Չէ, արեսի, հաստատ ուզում եմ, որ… Ինքը բան չի ուզում, լեռնա։ Արա, ջինջի, արի։ Դավայ մաքրվակ ստեից։ Ջուր։